Ինչպես եւ խոստացել ենք, նորից ուղիղ եթերում է իմ հյուրերն երիտասարդ ձայն նախաձեռնության ղեկավար Հովհաննես Հարությունյանը եւ այլ ընտրանք հասարակական կազմակերպության համահիմնադիր Նարեկ Մանթաշյանը։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ես կխնդրեի ձեր գնահատականը այսօր դրանով է սկսում պաշտպանության նախարարը, նախկին նախարարը երեք խոսեց։ Ինչ տպավորություն ստացաք այդ հարցազրույցից, պարոն Տոնոյանի մասին է խոսքը, ինչ է ակնկալում հանրությունը, ինչ է ակնկալում լսել, ինչու այսքան ուշացումով խոսեց եւ ըստ ձեզ ինչ շեշտադրումներ առաջ բերեց։ Խնդրեմ, ով է ուզում այս հարցեր կապված, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալ ենք հրավերի համար։ Նախ պաշտպանության նախարար Տոնոյան, նախկին նախարար Տոնոյանի խոսքի հետ կապված կարծում շատ ասելու բան չկա, որովհետեւ փորձեց եւս մեկ անգամ մաքրվել եւ հաստատել, որ ամեն դեպքում առաջնային մեղավորը վարչապետ Փաշինյանն է, որովհետեւ Կարծում եք էդի շեշտադրում կա։ Այո, որովհետեւ հաստատեց Գենշտաբի պետի կողմից հրապարակված այն միտքը, որ իրենք զգուշացրել են Փաշինյանին, որ անկարող է բանակը շարունակել այս տեմպերով պատերազմը։ Ադրբեջանի եւ Թուրքիայի Ադրբեջանի եւ Թուրքիայի ընդհանուր հարձակման դեմ, հաստատեց, որ դա ասվել է նաեւ ավելի վաղ պատերազմից, նրան որ պետք է ամեն ինչ արվի դիվանագիտական ուղղությամբ պատերազմը կանխելու կամ գոնե հետաձգելու հետաձգելու նպատակով, բայց ընդհանուր առմամբ իմ գնահատականն է մաքրման process։ Process ինքնամաքրվել։ Տեսեք, ինչ հարցեր ունեք դուք պարոն Մանթաշյան, խնդրում եմ բարձր։ Այսպիսի մի ասացված կա, հա, հայկական տերմինոլոգիայում, զատիկից հետո ցույց են ներկում, եթե պարոն Տոնոյանը ուներ այսպես շեշտադրումներ, ուներ ասելիքներ, նա անմիջական պատասխանատուներից մեկն էր, որը պետք է պատերազմական օրերին պատերազմը վարեր եւ եկեք չմոռանանք, դա նույն պարոն Տոնոյանն էր, պարոն Բառ, ես նույնիսկ ափսոսում եմ նրա դեպքում, որովհետեւ նա այն կեղծ թեզը եւ այն կեղծ փափուկ բարձը դնողն էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ եւ այլն, եւ այսօր այսպես օրակարգը լցնելու համար եւ Փաշինյանական ջրաղացին ջուր լցնելու համար կարծես թե թենիս խաղան, հա, ամեն մեկը մյուսի դաշտ գցելով այդ գնդակը, այսպես իրար պասեր տալով փորձում են հանրային օրակարգը շեղել դավաճանական իշխանությանը հեռացնելու գործընթացից եւ ամեն մեկը կարգում է ինչ-որ մի մեղավոր, սեփական անմեղությունը փորձում է այսպես բարձրագոչ ինչ-որ բառերով ներկայացնել, Տոնոյանը եթե ոչ հավասար, ապա ոչ պակաս պատասխանատու է այս դավաճանական ողջ գործընթացի համար եւ ես կարծում եմ, որ առաջիկայում, երբ ունենանք լեգիտիմ եւ Հայաստանի ժողովրդին այսպես մոտ կանգնած նրանց բնավորությանը, հայի տեսակին հարիր իշխանություններ, ապա Տոնոյանը եւս կունենա իր պատասխանատվության բաժինը, որովհետեւ եթե կային մեղավորներ, դա պետք է նա ի պաշտոնե որպես պաշտպանության նախարար ներկայացներ ցուցմունքի տեսքով քրեական գործի շրջանակներում եւ ոչ թե հարցազրույցի տեսքով։ Բացի այդ, եթե հիշում եք Մեսրոպ Հակոբյանը շատ մանրամասն ներկայացրեց մինչ պատերազմը, ինչպիսի քայլեր են արել ջոկատների դիվիզիաների հետ կապված, պետք է պատասխան տրվի այդ կամավորների ջոկատները ինչու չեն հայտնվել, ես ինքս որպես տեսեք, ես որպես զենք ձեռք բերվել, որը հենց դրա մասին էի ուզում խոսել, 2 տարի դա սոյերը առաջարկել են Դավիթ Տոնոյանը հղում է անում սահմանադրությանը, Դավիթ Տոնոյանը հղում է անում սահմանադրությանը, ասելով որ պատերազմական իրավիճակում որպես այդպիսին պաշտպանության նախարարը չի հանդիսանում ղեկավար մարմին, ավելի շատ դա Գերագույն հրամանատարի վարչապետի եւ Գենշտաբի պետի գործառույթներն է, բայց մինչև պատերազմ սկսելը գոնե այդ 2.5 տարիների ընթացքում այնքան սխալներ է արվել ու մտածված սխալներ, որովհետև ուղղակի անհնար է տրամաբանություն չկա դրա մեջ, չի կարող պատահականության սկզբունքով այդքան սխալներ լինել։ Այսինքն անհնար է Տոնոյան Դավիթը չհասկանա, որ ասահականները բավարար մակարդակի չեն կարող օդը պաշտպանել։ Անհնար է որ Տոնոյան Դավիթը չհասկանա, որ պատերազմը սկսելուց առաջ եթե դուք տեղյակ եք, որ հավանական է պատերազմ սկսի, գոնե կարևորություն ունեցող առաջնային կառավարության ռազմական տեխնիկայի մշտական տեղակայման վայրերը պետք է փոփոխվի,
Եվ այդ փոփոխման հետևանքով հենց առաջին օրը, առաջին 15-20 րոպեվա ընթացքում Արցախում տեղակայված հակաօդային պաշտպանության կեսից ավելին ոչնչացվել է։ Կեսից ավելին։ Այս 300-ները 15 րոպե տագնապտալուց 15 րոպե հետո ոչնչացվել է։ Այսինքն եթե դուք պաշտպանության նախարար եք ձեզ համարում, այն դեպքում որ անցել եք որոշակի ճանապարհ, երկար տարիներ եղել եք բանակում, այնպես չէ որ սովորության համաձայն ձեզ օդից են բերել։ Դե այս իշխանությունը տենց որոշակի տենդենս կա, չէ, ոլորտի հետ կապ ունեցող մարդկանց բերում են ղեկավար են նշանակում, Տոնյանի դեպքում այդպես չէ։ Տոնյանը երկար տարիներ եղել է համակարգում եւ պետքա որ բավարար տիրապետի համակարգի նրբություններին։ Եթե դուք տեղյակ եք, որ պիտի պատերազմ սկսի ու չեք տեղափոխում կարևոր նշանակության ռազմատեխնիկա։ Եվ ինչպես է լինում, որ ճշգրիտ եթե դու թույլ ես տալի, եթե դու թույլ ես տալիս, ճշնամին առանց եթե դու թույլ ես տալիս, որ վարչապետը գնի ասականներ լավ իմանալով դա բավարար հակաօդային պաշտպանություն չի ճշտամուն օդը պաշտպանելու համար։ Եթե դու թույլ ես տալիս, որ գնվի կործանիչներ առանց հրթիռների, այսինքն ինչի մասն է խոսքը, ինչից է ուզում խուսափել Տոնոյանը։ Այդ նույն Տոնոյանն էր, որ իր հարցազրույցներում ասում էր, որ մենք անհրաժեշտություն չունենք անօդաչու սարքերի, եթե հիշում եք։ Այդ նույն Տոնոյանն է, ով պետքա պատասխանի հարցերի մի այսպես մեծ տրցակի, թե օրինակ ինչպիսի ցուցակներ էին կազմվում ընդդիմադիր գործիչների եւ ուղարկվում առաջնագից։ Այդ նույն Տոնոյանը ես խնդրում եմ անդադ կրկնելու եմ, որ կամավորականների հարյուրավոր կամավորականներ 44 օր զինվորագրվել է, սպասել են իրենց հերթին, այն կամավորականներ, ովքեր պատերազմ են անցել, ովքեր ես մարդկանց անուններ կարող եմ տալ, որ անգամ հետախուզները իրենց գլխագին է Ադրբեջան նշանակել, այդ եղբայրներին այդ մարդկանց չի տանում, բայց օրինակ բերեմ իմ օրինակը, ով չունենալով ռազմական որևէ փորձ, առաջին իսկ օրը ինձ ուղարկել են հադրուտ առաջնագիծ առանց գետ 1 ժամ պատրաստվածությամբ որևէ դասընթաց կամ ինչ-որ բան իրականացնելու այն դեպքում, երբ ես ունեմ բազում ընկերներ, ովքեր շատ ավելի պատրաստված էին զինվորական գործի բնակավարում, կամավորագրվել են եւ նրանց ընդհանրապես ուղարկվել է տուն։ Եվ այլ շատ հարցերի պատասխաններ մենք ակնկալում ենք ստանալ Դավիթ Տոնոյանից, Օնիկ Գասպարյանից եւ ռազմաքաղաքական այլ ղեկավարներից, սակայն ոչ հարցազրույցների ֆորմատով, որովհետեւ հարցազրույց տալու ժամանակները ցավոք արդեն իրենց համար ավարտված են։ Նրանք պետք է հարցաքննվեն քրեական գործի շրջանակներում եւ պատասխանեն քննիչների հարցերին, այնուհետեւ արդար դատաքննության իրավունք կարծում եմ նրանց կտրվի, որովհետև նրանք փաստացի համապատասխանատուներ են 5000-ից ավել կյանքերի եւ այդ մարդկանց կյանքերի պատասխանատվությունը, եթե նույնիսկ ոչ իրավական հարթությունում, ապա մարդկային եւ բարոյական հարթությունում կրում են հենց իրենք եւ դա նրանց խղճի վրա է։ Դրա մասին էլ խոսեց ոնց է եղել։ Այսինքն որ այդ ցուցակը կառավարությունից Նիկոլ Փաշինյանն է տվել, այստեղ ես անդադ ասում եմ, Մենուա Հարությունյանը խոսում է այստեղ, քննադատում է պատերազմներն, ասում է, այսպիսի ինֆորմացիա կա, սա է տեղի ունենում, դավաճանական սա, որ դուք թատրոն եք խաղում, որ քո կինը այնտեղ հրամանատար է, որ քո որդին սուտ ես խոսում, այս ինչ տեղը չի, դուք պատկերացնեք 1 ժամ հետո Մենուա Հարությունյանի Ես հույս ունեմ Մենուա Հարությունյանը առիթ կունենա իր բանակ այսպես զորակոչվելու հարցերին անդրադառնա։ Ես կուզեմ նաև շարունակել միտքս այսպես պատասխանատվությունը այսպես վերջին շրջանում շատ ակտիվ լուրեր են տարածվում, որ Ռուսաստանի մեր բարեկամ ժողովուրդը բավականին մեծ զենք զինամթերքի աջակցություն է ցուցաբերել հենց այդ օրերին, որոնք այդպես էլ Հայաստանից չեն հասել Լեռնային Ղարաբաղ։ Ով է սրա պատասխանատուն։ Եթե այս հարցերի պատասխանները չի տրվել այդ հարցազրույցում, երկրորդ նախագահային է, ապա մենք մեկնաբանենք ինչ որ մեկի պոպուլիստական հարցազրույցը եւ ինքնամաքրման այսպես նա այնքան կրկին մամուլից թույլ տվեք մեջ բերեմ ամսի 31-ին երբ դեռ տաք էին մեր տղաների աջունները նա իր աղջկամը նշան դրեք էր կազմակերպում քրոջ աղջկամը իր աղջկա իր աղջկա այո
քրոջ աղջիկը, այսպես մամուլում հայտնի էր այլ դրվագներով, Ադրբեջանի դրոշին սրտիկելով, իսկ Դավիթ Տոնոյանի աղջկա նշանдрեքը ըստ մամուլի ամսի դեկտեմբերի 31-ին իրականացվել է բավականին ճոխ պայմաններում։ Սրա համար մարդ պետք է բացառիկ սրիկա լինի, երբ իր պատճառով 5000-ից ավել զոհերի պարագայում ինքը կարողանա անձնական այսպես ընտանեկան երջանկություն եւ ջերմ մթնոլորտ ապահովել։ Ունեք ավելացնել ես հարցի հետ կապված։ Չէ, կարծում եմ Տոնոյան Դավիթի հետ կապված ոչինչ չկա։ Շատ լավ։ Հիմա դիվանագիտական կորպուսում է մեծ փոփոխություններ տեղի ունենում։ Այսին դեպքում, երբ որ հիշում եք Նիկոլ Փաշինյանը անդադ հայտարարում էր, որ միայն այդ դիվանագիտական բան ճանապարհ անձանց այլևս պիտի լինեն եւ ոչ մի քաղաքական կամ պատահական մարդ չպիտի լինի։ Հիմա մենք տեսնում ենք, թե ինչ է կատարում, ինչ նպատակով, ինչ նպատակ է հետապնդում եւ մենք մոռանում ենք նաեւ խոսել ընդհանրապես ռումբերը պայթում են, կրակահերթեր, երբ որ դիվանագիտությունը պարտվում է, ձախողել է։ Դրա մասին մենք չենք խոսում, ինքը իհարկե կարող է հին ու նոր ամեն ինչի բոլորի վրա նետել, բայց իրականում մենք պետք է ընդունենք, որ առաջին հերթին 2.5 տարվա ընթացքում շատ կոնկրետ իր ինչ ասեմ, տգետ դիվանագիտական քաղաքականության հետևանքով մենք ունեցանք այն ինչ որ ունենք։ Տեսեք, այսպես մենք պատահական մարդկանց ձեռը կրակ ընկած ժողովուրդ ենք, որովհետև այդ Նիկոլ Փաշինյանական խունտայում չկան անցյալ ունեցող իրենց գործի գիտակ մարդիկ։ Այնտեղ բոլորը պատահական քայլելու արդյունքում, ինչ-ինչ բարեկամական կապերի արդյունքում, չգիտեմ, աղունիկ թռցնելու արդյունքում, ուսապարկ լինելու, շիշ բռնելու, ինչ-ինչ ֆիզիկական մանր ծառայություններ, անգլերեն սովորեցնելու Նիկոլ Փաշինյանին, օրինակ, իհարկե դեսպանը, ով շուտով կարծում եմ կնշանակվի, նախկին մշակույթի նախարար, անգլերեն տարերն է սովորացրել, ու իդեպ շատ վատ է սովորացրել, որովհետև երբ լսում ես Նիկոլ Փաշինյանի անգլերենը, հիասթափվում ես առհասարակ լատինական այսպես տառախմբից, հա, եւ այդ գիտելիքների բազա ունեցող աղջկան նշանակել աշխարհի խոշորագույն երկրներից մեկում Հայաստանի ներկայացուցիչ, ես վերաբերվում եմ նորմալ, որովհետև ի վերջո աշխարհը պետք է տեսնի, թե ով է Նիկոլ Փաշինյանը, սա Նիկոլ Փաշինյանի հայրին է, եկեք հիմա հասկանանք, որ վերջին շրջանի բոլոր նշանակումները չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, ինչքան էլ որ դրանք ի պաշտոնը այդպես են, դրանք իրենց տգիտությամբ, դրանք իրենց բնավորության գծերով, այսպես փնթիությամբ եւ այլն բնորոշում են Նիկոլ Փաշինյանին։ Իսկ ինչի ենք զարմանում, հա, իսկ օրինակ Տիկին Մակունցը լավ մշակույթի նախարար էր, ոչ։ Իսկ Տիկին Մակունցը լավ падգամավոր է, ոչ։ Իսկ ինչի պետք է լավ դեսպան լինի։ Այդ տեսակետ էլ կա, որ իրենք ապահովում են իրենց հետագա եւ ապահովում են նրանց հետագա եւ ըստ երկրների տեղաբաշխում են, թե ով որ երկրի գործակալական ցանցին է պատկանել մինչև Նիկոլ Փաշինյանի մոտ աշխատանքի ընդունվելը կամ ներդրվելը, որովհետև այդտեղ մենք վերջում տեսնում ենք, չէ՞, բացահայտումներ եւ այլն։ Ի վերջո այս իշխանությունները իրենց դիվանագիտությունը ոչ թե պարտվել են դիվանագիտությամբ, այլ տարել են դիտավորյալ պարտությամբ փչացնելով մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Իսկ այսօր որքան էլ նրանք փորձեն ցույց տալ, որ վայելում են ռուսական, այսպես քաղաքական էլիտայի մեծ վստահությունը, Փաշինյանը իր թիմակիցներին փորձում է այսօր այդ ստով կերակրել, որ ինքը վայելում է ռուսների այսպես վստահությունը, առանց նրա որևէ բանակցություն չկա, մինչդեռ ռուսական կողմը իր պետական շահից ելնելով փորձում է քաղել օգուտներ այս անմեղսունակ վարչապետի թուլությունից եւ ամեն ճանապարհելուց հետո նրա ստերը բացահայտվում են այսպես պայթող փուչիկների տեսքով եւ Ռուսաստանը ցույց է տալիս մեր ժողովրդին ուղիղ, որ Նիկոլ Փաշինյանը ոչինչ է։ Շատ լավ, հիմա տեսեք մեր հետևը այս հարցի շուրջ մի բան ավելացնել։ Ուրեմն տեսեք, եթե փորձենք այսօրվա իրավիճակը բաժանել փուլերի, հիմնական փուլերը ինչպես հաջողվեց Փաշինյանի եւ իր խունտային հասցնել մեր երկիրը այս ճակատագրական ծանր վիճակին, ես կբաժանեմ 3 փուլի։ Հիմնական գործառույթները, որոնք այս 2.5 տարվա ընթացքում նրանք արեցին։ Մեկը դա դիվանագիտական տոտալ ձախողումն էր, որը ես բացառում եմ, որ
ինչպես իրենք են փորձում իրենց աջակիցներն են փորձում ասել դա անփորձության գուցե նաև տգիտության հետևանք է, դա ոչ անփորձության, ոչ տգիտության դիտավորություն կա, դա միանշանակ դիտավորություն էր։ Երկրորդը դա ռազմական բալանսի տոտալ խախտումն էր հայկական եւ ադրբեջանական կողմի։ Այս տարիների ընթացքում պատերազմի հիմնական չսկսման պատճառներից մեկը հենց դա եղավ, որոնք ակնհայտորեն խախտվեց պլանավորված այս իշխանությունների կողմից, եւ երրորդը ներսում, երկրի ներսում հաղթանակի գաղափարի, հերոսների արժևորման գաղափարների պղծումն էր։ Այս երեք փուլերը միաժամանակ շարունակվում են։ Այսինքն ինչ է կատարվում։ Դիվանագիտական ուղղությամբ ինչպես ձախողել են, շարունակում են ձախողումները, ավելի մասշտաբային են սարքում այդ ձախողումները անփորձ տգետ դիվանագետների ճակերտների մեջ նշանակումներով կարևոր պետություններում դեսպան, շարունակում են ռազմական բալանսի խախտում ասվածը ռազմական ուղղությամբ պաշտոնյաների սխալ նշանակումներով, սխալ ասվածը մտածված ավելի թուլացնելով։ Պաշտպանության փոխնախարարները նշանակում մարդիկ, որոնք բացարձակապես կապ չունեն այդ ոլորտի հետ։ Եվ շարունակում են երրորդ փուլը հերոսների արժեզրկումը, հաղթանակի նախկին հաղթանակի արժեզրկումը շարունակում են դատել։ Ես ասեմ առաջին փուլը։ Ես առաջին, երկրորդ, երրորդ զուտ համարակալում եմ, չեմ հերթականությամբ չեմ բաժանում։ Շարունակում են դատել հերոսներին, շարունակում են դատել Շուշին ազատագրողներին, Արցախը ազատագրողներին։ Այսինքն այս երեք ուղղությունների շարունակական բնույթը ինձ հիմք է տալիս եզրակացնելու, որ մակունցին դեսպան նշանակում են ոչ թե փախնելու համար, այլ նշանակում են, որ էլի անելիք ունի։ Եթե 2.5 տարի իրենք այս երեք ուղղություններով ձախողել են ամեն ինչ, երկիրը հասցրել են այն վիճակի, որ մենք հասնենք այսօրին, ու այս ամենից հետո դեռ շարունակում են, սա ընդհանրապես մեկ բան է ինձ տալիս եզրակացնելու, որ դեռ էլի անելիք ունի։ Ոչ միայն ունեն անելիք, թույլ տվեք ավելացնեմ, այդ անելիքը նաև կանխատեսելի է, եւ ես հենց ձեր հարթակից եւս օգտագործելով առիթը մեկ անգամ ուզում եմ կրկնեմ։ Նրանք երկու փուլերը գերազանցապես իրականացրել են։ Առաջինը պետք է թուլացնել երկրի ներսում ամեն ինչ, երկրորդը պետք է պարտվել պատերազմ եւ հանձնել Արցախը։ Հիմա երրորդ շատ ավելի վատ փուլն է, ստեղծել տնտեսական կոլապս, անվճարունակ պահանջարկ Հայաստանի ներսում, որպեսզի թուրքական կապիտալը գա եւ տիրանա, այսպես նրանք նաեւ շատ այսպես նուրբ ձևով փորձ անցկացրեցին, այսպես ապօրինի գույքի բռնագանձման օրենք, որի տողատակը Հայաստանի վճարունակ մարդկանցից վերցնել նրանց տարիների աշխատանքը եւ կոպեկներով, քանի որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չի լինի մարդ, ով գնողունակ է դա գնելու, կոպեկներով վաճառել թուրքերին։ Այսինքն այս իշխանությունների երրորդ արարը լինելու է Հայաստանը դարձնել թուրքական վիլայետ եւ վաճառել հայկական ունեցվածքը թուրքական կապիտալին։ Շատ լավ, հիմա տեսեք հարց են ուղղել այստեղ։ Ասում են իմ քայլ արտակարգ ժողով է գումարել, Արտավարդ Աշակյանն է ուղղել։ Քննարկելու իմ քայլին, իմ բացառն ու արտահերթ ընտրություններ անցկացնելու խնդիրն առանց Նիկոլի հրաժարականի։ Մամուլում էլ էսպիսի բան եղավ, որ ինքը փորձել է այս առաջարկը ներկայացնել խորհրդարանական երկու դիմադիր ուժերին, Մարուկյանին եւ Ծառուկյանին, ասելով նաեւ էսպիսի հրապարակում եղավ, որ խոստացել է ինչ-որ պորտֆելներ, դե իրենք էլ չի բացառում նաեւ համաձայնել, նաեւ այդտեղ բիզնես ինչ-որ բաներ ունեն, բայց դրա փոխարեն իրենք իրենց տեխնացությունը չառաջադրեն։ Եթե սա տեղի ունենա, դե հիշում եք, Մարուկյանին եկեք բան չանենք, չանդրադառնանք, ինչ ասում, ինչ չի ասում, որտեղ անլրջության կամ անկայունության այնքան բաներ է խախտվել։ Եթե հանկարծ գնան, սա ինչ է նշանակում։ Եկեք Եվ ընդհանրապես իմ հյուրերից մեկը լավ ասաց, դուք պատկերացնում եք, որ Հիտլերը կապիտուլյացիայից հետո ասել ոչ թե ինքը իրեն խփեր, այլ ասել հիմա գնում ենք արդեն արտահերթ ընտրությունների։ Ես Փաշինյանի անբարոյականության, անմարդկայնության, չհայության վրա դադարել եմ զարմանալ, որովհետև նա փորձում է անընդհատ, երբ քեզ թվում է արդեն դրանից ներքև էլ տեղ չկա, նա հայտնվել է հատակին, նա ինտենսիվ փորելով հատակը փորձում է անընդհատ ավելի ներքև գնալ։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տված լիներ սրանից 1.5-2 տարի առաջ, սակայն նրա անբարոյականությունների շարքը այսպես շարունակվեց, այն ժամանակ երբ մենք խոսում էինք հողերից, Արցախ հանձնելուց եւ այլն, մարդիկ ասում էին,
դե դա անհնար դուք միֆ բաներ եք ասում, աստված չանի որ այդպիսի բան լինի, նույն օրը նրա հարցերը կլուծվի։ Մենք տեսանք, դա եղավ։ Նույն օրը չլուծվեց։ Հիմա արդեն այլ օրակարգեր, նշանակումներ, պաշտոններ, առողջապահության նախարարին, գործերի կառավարիչ, չգիտեմ, բան, մարտի 1-ի զոհերի հարազատներին կուսակցական անդամատոմսեր, քվեարկություններ, նոր կան այս երկրում դեռ բան, այն աստիճան անբարոյական մարդիկ, ովքեր շարունակում են անդամագրվել դեբիլների խունտային, հասկանում եք, այդ քաղաքացիական պայմանագիր կոչվածին, որը իդեպ Որոնցից մեկը ինձ համար ուսողներից Գոր Քլոյանի հայրն է։ Մարտի 1-ի Գոր Քլոյանի հայրը, ով այսպես 30 միլիոն կանխիկ գումարով վաճառեց իր երեխայի արյունը, իդեպ օգտվելով նաև առիթից ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, մարտի 1-ին այս խուլիգանախմբին, այս դավաճանների խմբին թույլ չտալու համար Արցախը հանձնել սրանից 12 տարի առաջ։ Սորոսական ուժերին 10 տարի առաջ թույլ չտվեց, որ 2008 թվականին եթե հաջողեր այս արկածախնդիր դավաճանների խմբին գալ իշխանության, մենք Արցախը կորցրած կլինեինք սրանից 12 տարի առաջ։ Ես կարծում եմ մեր ժառանգները, մեր հայրենակիցները դեռևս առիթ կունենան գնահատելու մեր պատմության այդ էջը եւ արժանի գնահատական տալու, ինչքան էլ որ փորձեն այսպես մարդկանց շիրիմները գնելով, հարազատներին կաշառելով, նրանց ուղղորդելով ընդդիմադիրներին դատի տալ եւ այդտեղից եւս որոշակի այսպես կրճոններ քերելով ապրուստ ապահովել, միևնույնն է դրանից իրականությունը չի փոխվում։ Շատ լավ, տեսեք ինչ հարց է տվել։ Մենք շատ ներողություն, մենք այն աստիճան անբարոյականության իրականության մեջ ենք ապրում, երբ հայրենիքի համար զոհված զինվորին տրվում է 10 միլիոն դրամ փոխօգնություն, իսկ հայրենիք քանդելու համար գնացած խուժանություն, խուլիգանություն արած եւ զոհված մարդկանց տրվում է 30 միլիոն։ Ու այդտեղ այդ թիվն էլ պատահականություն չի։ Կարծում եմ արդեն ակնհայտ է, որ այս իշխանությունների համար այդ 10 միլիոնը չեն տալու, հանգիստ է։ 10 միլիոնի մասին չեմ խոսում, 30 միլիոնի մասին եմ խոսում։ Թվերը շատ խորհրդանշական բնույթ ունեն, հա, օրինակ Մոնթեի ծննդյան օրը հանձնվեց Քելվաջարը, որ ազատագրվել էր Մոնթեի կողմից։ Եվ այս 30 միլիոնը ես պատահականորեն չեմ պատահական թիվ չի, որովհետև համատական եթե անցկացնենք 30 կոպեկի հետ ու դա ինչով դավաճանեց 50-ին, բոլոր թվերը նշանակություն ունեն։ Այս դավաճանությունը չէ որ Քլոյանը օրինակ եւ մնացած ովքեր այդ 30 միլիոնով ծախվեցին եւ փորձեցին քաղաքական դիվիդենդները ապահովել Փաշինյանի, ծախեցին իրենց Աստծուն, ծախեցին իրենց համար ամենակարևորը, ինչպես արեց Ուդան։ 30 կոպեկով այստեղ 30 միլիոն։ Նույն Քլոյանը իր զոհված երեխաներին այդ 30 միլիոնից 30 դրամ չի ածել։ Առհասարակ Փաշինյան Նիկոլի համար Մասն էր ասում։ գերագույն արժեքը ըստ իս եւ դա արդեն գնալով ամեն ինչում ապացուցվում է, դա առևտուրն է, դա գումարն է։ Նա այդպես էր մինչև իշխանության գալը դեռ ոչ թե падգամավոր, այլ դեռ խմբագիր ժամանակ։ Գուցե հիմա էլ է պատմում այս զոհվածների հարազատներին, ասում է ես ձեզ կտամ 30 միլիոն, 20 միլիոն, 40 միլիոն։ Միանշանակ, նրա համար առաջնային ամեն ինչում առաջնային առևտուրն է եւ գումարը, փողը։ Նայեք, նա գնեց ժողովրդի գիտակցությունը, ժողովրդի վստահությունը, ոչ թե գումարով, այլ խոստումներով, նրանով թե ինչ է ուզում լսել ժողովուրդը 2018 թվականին։ Նա ըստ օդից կախված լուրերի ըստ ինչպես որ շրջանառվում է մամուլում, ծախեց Արցախը 5 միլիարդ դոլարով։ Այսինքն որ կողմից մոտենում ենք հարցին, ամեն ինչում փողն է, ամեն ինչում առևտուրն է։ Հիմա նրանք շարունակում են առևտուրը բերել առաջնային պլան, ասելով թե ճանապարհների բացելը Ադրբեջանի հետ եւ այդ ընդհանուր երկաթգիծը բան այդ ամեն ինչը տնտեսական վերել կապահովի, առևտուր կլինի, շարժ կլինի, նրանք կրկին առաջնային շեշտը դնում են առևտուրի վրա, ինչպես արել են միշտ։ Դա կլինի մեր վերջնական կործանումը, որովհետև ուղղակի եթե փորձենք առևտրական լեզվով ասել, հա, թուրքական քեշ փողը կմտնի Հայաստան, կգնի ամեն ինչ, որից հետո մենք Հայաստանում, մեր երկրում կդառնանք ուղղակի երկու տարբերակ ընտրող երևույթներ։ Ընդ որում դա լավագույն դեպքում։ Լավագույն դեպքում։ Եթե դիտարկենք զուտ այդ առևտրի ֆոնով,
նրանք կգնեն ամեն ինչ, եթե առևտրական լեզվով, հա, փորձեն բացատրել, ու մենք կդառնանք իրենց աշխատողները, իրենց բոմժերը կամ $10 կամ առանց $10. Ուզում եք աշխատեք, եկեք $10 մեր մոտ աշխատեք, չեք ուզում աշխատեք, գնացեք առանց $10 բոմժ դառը։ Այլընտրանք չենք։ Տեսեք, մեզ մշտական հետևորդ Մինաց Յազычյանը գրում է Ռուսենե գրել բարև ձեզ, հարգանքներ, ժամանակ չկա սպասելու, կոնկրետ ինչ-որ բաներ պիտի արվի, որտեղ ժամանակի ընթացքում Նիկոլ ավելի ամրանում է, արդյոք Նիկոլ Փաշինյանը ավելի ամրանում է եւ դուք մասնակցելու եք 5 շաբթի օրը բանակի օրը տարբեր քաղաքացիական կազմակերպություններ, միավորումներ կոչ են արել, որ բանակի օրը 5 շաբթի օրը ժամը 3-ին լինեք հրապարակում։ Այդ կոչին միանում եք, դուք էլ կոչանում եք թե ոչ։ Երկու հարցերին էլ անդրադառնալ, առաջինը Նիկոլ Փաշինյանը եթե ամրապնդվեր, նրա լկտիությունը ճանաչելով վստահաբար ասում եմ, նա չէր խոսի արտահերթ ընտրություններից։ Նրա ոտքերի տակից հողը գնացել է, նա այսպես առանց հեռանկար ճամփորդ է եւ չգնալու տարբերակ չունի եւ ուղղակի փորձում է իր համար այսպես իր կյանքի համար հումանիտար միջանցքներ ստեղծելով գնալու տարբերակներ գտնել։ Սա առաջին հարցի մասով։ Երկրորդը, ես որպես Նիկոլ Փաշինյանի ընդդիմադիր քաղաքացի ողջունում եմ ցանկացած միջոցառում, ողջունում եմ ցանկացած ֆորմատ, որը ջրաղացին թեկուզ 1 կաթիլ ջուր կբերի եւ կնպաստի նրա օր կամ վայրկյան առաջ հեռացման։ Ուստի, եթե մեր գործընկերների կողմից կազմակերպված բանակի օրը հայահավաք կա, ես անձամբ իմ ընկերներով կմասնակցենք այդ միջոցառմանը եւ բոլոր նման մարդիկ, ովքեր մտածում են մերպես եւ կարծում են, որ օր առաջ պետք է հեռանա Փաշինյանը, կարծում եմ իրենց ներկայությունը ցանկացած ընդդիմադիր հավաքի հույժ կարեւոր է։ Դուք էլ հա, միանշանակ, որովհետեւ առհասարակ գիտեք, այս իրավիճակում մենք այսօր այնքան ծանր իրավիճակում ենք գտնվում, որ նստել տեղում ու ասել հա լավ Նիկոլը չլինի, բա ով լինի կամ մտածել ում կազմակերպածին գնալ, ում կազմակերպածին չգնալ, այսօր մենք ունենք առաջնային մեկ նպատակ, Նիկոլը պետք է օր առաջ հեռանա։ Ամեն օրը Նիկոլի իշխանության մնալով մեզ ավելի ու ավելի ծանր իրավիճակի մեջ է մտցնում։ Ամեն հայտարարություն, որը Նիկոլը անում է այս ընթացքում, հետ պատերազմյան ընթացքում, ավելի է ծանրացնում հետագայում մեր զարգանալու եւ փոքր-ինչ պետականություն կառուցելու շանսերը։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ասում է, որ Շուշին ադրբեջանական քաղաք է, դուք պատկերացնեք դրա ծանրությունը։ Մենք կարծում եմ հիմա չենք կարող ամբողջ ծավալով պատկերացնենք այդ հայտարարության ծանրությունը։ Վաղը մյուս օր տարիներ հետո, երբ որ մենք Աստծո կամոք ճիշտ իշխանություն կընտրենք եւ կհզորանանք ուժեղ պետականություն կկառուցենք։ Այդ հայտարարությունները մեզ կրախի առաջ են կանգնեցնելու։ Մեզ խանգարելու են։ Վաղը միսօր որ մենք ուզենանք ասենք Շուշին մերն է եւ դուք օկուպացրել եք եւ փորձենք հետ բերենք Շուշին։ Նրանք պետք մեզ պատասխանելու են, որ ձեր ղեկավարն է ասել, որ ղեկավարն արդեն նվեր տված կլինենք, այդպեսի հարց չի լինի։ Տեսեք նաեւ այսպեսի հարց են տվել 5 շաբթի օրվա ու արդեն գիտենք էլի ում եք նվեր տալու։ 5 շաբթի օրվա իշխանապահ այսպեսի հարց են տվել, հա։ 5 շաբթի օրվա իշխանապահությունից հետո ինչ պետք է անել падգամավորների հետ։ Մարդիկ արդեն ակնկալում են, որ իշխանապահություն ելնելու 5 շաբթի եւ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու են։ Եվ այստեղ հարց կա, օրինակ դուք ինչ եք արել հայրենիքի համար, ես ասեմ, որ պարոն Մանթաշյանը առաջին իսկ օրվանից եղել է հադրութում, ասես դրա մասին, մենք էլ հետևում էինք այդ օրերին էլ լուսաբանվել է, եղել է պատերազմի ամենաթեժ կետում, այնպես որ օդի մեջ էստես ամսի 27-ից Մանթաշյանն Արեգն ա եղել, ամսի 29-ից ես եմ։ Այո, եւ այդպես պետք չէ օդի մեջ ուղղակի այդպես հարց հնչեցնել եւ վերադարձ եւ առաջ եւ հետո փորձում են պայքարել դավաճանական իշխանության դեմ։ Խնդրեմ, հարցին եթե լավատեսական նոտայով հարցի, ինչապի երբ որ ճանապարհելու է Նիկոլ Փաշինյանը, ինչ պետք է անել падգամավորների հետ։ Ես բոլոր նման այսպես հուսադրող կոչերին պատասխանում Աստծո։ Ձեր գործին չեք հավատում։ Միշտ հավատալու եք ձեր քայլին։ 5 շաբթի օրվա հետ կապ։ Այո, այս դեպքում 5 շաբթի եւ ասում Աստծով։ Առաջ Աստված, ես շարունակում եմ հավատալ, որ մենք դեռևս ունենք պետություն եւ բնականաբար որևէ մեկի նկատմամբ հաշվեհարդարի կամ ուժի կիրառմամբ ինչ-որ կոչեր չեմ անելու եւ մենք նույնիսկ իշխանապողությունից հետո
բոլորին կարծում եմ պետք է տալ օրենքի առաջ կանգնելու եւ արդար դատարանում դատավճիռ լսելու իրավունք, այդ թվում իշխանական падգամավորների։ Շնորհակալություն, իմ հյուրերն էին Այլընտրանք, հասարակական կազմակերպության համահիմնադիր Նարեկ Մանթաշյանը եւ ինչպես ելույթ երիտասարդի ձայնը նախաձեռնության ղեկավար Հովհաննես Հարությունյանը։ Շնորհակալություն, ես խնդրում եմ մնալ մեզ հետ, մի քանի րոպեից մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։